Բարև ձեզ։ Դուք եկել եք մասնակցելու այս հանրավաքին, ճիշտ հասկացա։ Ինչ որ քաղաքական թեվից եք, թե ուղղակի շարքային քաղաքացի։ Քաղաքացի։ Ինչ ակնկալիքներ ունեք, նախորդ հավաքներին եկել եք մասնակցել։ Չի, մենք նկարի քնդրում ենք։ Բայց արդեն նկարում ենք, էլ։ Կանեք, ոչինչ։ Ուղիղ եթերա ուշա։ Լավ, մի բան ասեք, ակնկալիք ունեք այսօրվա հավաքի սրբազանի։ Ունենք, միշտ էլ ակնկալիք ունենք, որ գալիս ենք։ Այսօրվա հետ կապված կոնկրետ։ Ոչ, ընդհանրապես ունեմ ակնկալիքներ։ Հիմա այսօր ինչ կլինի, ինչ չլինի, կերևա։ Ճիշտ է անում, ինչ անում է բակա սրբազանը ձեր կարծիքով, բոլոր քայլերը։ Իմ կարծիքով այո, ճիշտ է։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։